Ruslanerov, Hohandnatsa, Portsume Represyanerov, Baheli Shanutyuna, Hokevarki mech gtnvogh, Hohandnatsa, Portsume taknvelov, Uzhayin karuytsneri hetevum, Baheli Pokrik Ishanutyuna, Nikol Pashinyana hamaroren hrajarvume haskanal, vor inka Hayastanum Շում արտահերթ խորհրդանական ընտրությունների գաղափարը դուք կողմ եք արտահերթ խորհրդանական ընտրություն միայն Նիկոլ Փաշինյանի հրաժարականից հետո դավաճան Նիկոլ դավաճան Նիկոլ դավաճան մի քիչ կող կբացեք ձեր հայրենակիցներ միացեք մեր երբին միացեք մեր արդարացի պահանջին դավաճան իշխանությունը Երկիրը Թուրքին հանձնած իշխանությունը պետք է օր առաջ հեռանա։ Այս իշխանությունները երկիրը բերե հասրել են մի իրավիճակի, երբ մենք բոլորս ապրում ենք վտանգի մեջ։ Թուրքը արդեն առանց ամաչելու խոսում է Հայաստանի տարածք մտնելու, Հայաստանի տարածքից հատվածներ փոկելու։ Չենք թույլ տալու։ Դավաճան իշխանությունը տեղ չունի Հայաստանի Հանրապետությունում։ Հայի մեջ դավաճան լինել չի կարող։ Նիկոլ դավաճան, Նիկոլ դավաճան, Նիկոլ դավաճան, Նիկոլ դավաճան, Նիկոլ դավաճան, Նիկոլ դավաճան, Նիկոլ դավաճան։ Սիրելի հայրենակիցներ, Թուրքը այլևս առանց թաքցնելու իր ծրագիրը, առանց թաքցնելու իր մտադրությունը, երեք մեր բոլորի արժանապատվությամբ կապալման հանրահավաքում։ Դավաճան, Նիկոլ, դավաճան, Նիկոլ, դավաճան, Նիկոլ, դավաճան, Նիկոլ, դավաճան, Նիկոլ, դավաճան, Նիկոլ, Թուրքը հնչեցնում է այլևս Սևանի, Երևանի անունը։ Հայաստան առանց Նիկոլ, Հայաստան առանց Նիկոլ, Հայաստան առանց Նիկոլ, Հայաստան։